Amerika'da Teledis'te gelin iş patlamıydı ya. Նինասմին դայ նորաշեն թախամասի բնագիշներին անհանգստացնում է իրենց անասունների արոտավայրի հարցը։ Նրանք դիմել էին շրջանի ղեկավարներին այս հարցին լուծում տալու համար։ Տեսանյութը մանրամասն դիտեք Փարվանա հեռուստաընկերության հաջորդ թողարկմանը։ Ուրեմն այսօր Նինասմին դայ մունիցիպալիտետ բողոքի եկել էին նորաշեն թախամասի, ինչպես ոչ միայն նորաշեն, այլ Նինասմին դայ քաղաքի ծայրամասային բնագիշները, որպեսզի իրենք սպողոքը հայտնեն անօրինական արգրաված հողերի համար, որոնք խանգարում են անասունների արոտավայր դուրս գալու համար։ Եվ հիմա ժողովրդի ներգրավությամբ շրջանային վարչության առանձին մասնագետներ, ինչպես նաև մեր մունիցիպալիտետի դեպուտատական կազմից մի քանի հոգի եկել ենք այստեղ պարզաբանելու տեղում կատարված աշխատանքները։ Իհարկե, սա, այսպես ասած, ամենավտանգավոր, այսպես ասած, գործընթաց է, որը արգելեվ փակում է մեր բնակչությանը անասնապահության զարգացման համար։ Գիտեք ինչ, եթե տեղում լինեք և երևի դուք նկարահանել եք այդ բոլորը, մեր ժողովուրդը պետք է անպայման գիտենա։ Առանձին ընկերներ, առանձին մարդիկ, հաշվի չառնելով օրենքը, օրենքի ուժը, և առանձին ընկերներ, ովքեր գծագրել են այդպիսի անօրինական գծագրերը, պետք է դրանք բոլորը օրինականացվեն և թույլ տան, որպեսզի հետագայում այդպիսի դեպքեր պատահեն։